Ժողովուրդ ջան, մենք մեր կողմից էլ ուզում ենք շնորհակալություն հայտնենք բոլորից։ Պատկերացնում ենք 2 ժամվա ընթացքում 3000, 4000 մարդ է հավաքվում ու ինչ էներգիա ենք մենք զգում ձեզանից։ Այսօրվա որոշումը դա մի մեծ ճանապարհի փաստորեն սկիզբ է, ու այս ճանապարհը պետք է ունենա տրամաբանական ավարտ, հաղթական։ Այն հաշվարկը, որ մարդիկ արել են, իրանք ոնց որ սխալ հաշվարկ են արել այս մի անգամ, ոնց որ չի կպնելու։ Ես ուզում եմ բոլորիս մաղթեմ հետևողական ու ճիշտ պայքար, որ Հայաստանում ոչ մեկին չուզենան ու չկարողանան առանց պատճառի կալանավորեն, առանց պատճառի ուզենան զսպեն իր հայացքների համար։ Գնանք առաջ, կտեսնենք։ Ինչ ճանապարհի մասին է խոսքը, քաղաքական պրոցեսն է սկսվելու, պարոն Կարապետյան։ Всё, браво!